Բնատական պաշտպանության կողմի առումով բավականին դրական է, որտեղ հրապարակված ապացույցներից ոչ մի ապացույցով, որը սահմանված կարգով ձերբերվածն էր, ասենք անվստահելի դեմ ինչ որ ապացույց օգտագործել, չկա նման ապացույց։ Եվ գործում են բազմաթիվ այլ ապացույցներ, որոնք դարձյալ խոսում են անվստահելի օգտին, սակայն մեղադրական եզրակացության մեջ մեղադրանք հիմքում չեն դրվել և իմ միջնորդության իմամարը դրանք պետք է հետազոտվեն։ Հեռախոսային վերծանումները, որը որ մեղադրանքի կողմը դրել էր ապացույցների շարքում, դատախազը ընդամենը 3 ելքային զանգ հրապարակեց և հաշվառվում է, որ այդ հեռախոսային վերծանումներով ևս հիմնավորվում է իմ պաշտպան երկրակցությունը, այդ տաժանակիր աշխատանք ես վերցրեցի ինձ վրա և հիմա հրապարակում եմ երկային և մուտքային զանգեր, այսօր պետք է շարունակվեր, սակայն դատախազը չի ներկայացել դատական նիստին ու նիստը հետաձգվեց։ Իսկ սա արդեն երկրորդ դատախազն է, չէ՞, որ այս գործով փոխվում։ Երկրորդ դատախազն է փոխվում։ Սա լավ է դրական, որ ինքս էլ չի աշխատի, թե ոչ։ Նա իր գործնանում, ես իմ գործ եմ անում, ես դες չեմ կարող գնահատական տալ, սա լավ է թե վատ է։ Հիմա իրան գործից հանել են, բնական ինքը արդեն չի կարող տվյալ գործով մեղադրանքի պաշտպանություն իրականացնել։ Կսպասենք հաջորդ դատականիստին, տեսնենք որ դատախազն է գալու։ Դեռ նախանը դատախազը անգամ գալով ներգրավելով որպես մեղադրող, ծանոթ չլինելով քրական գործի նյութերին, անգամ միջնորդություն չի ներկայացել, որ ժամանակ տրամադրեն գործի նյութերին դատականիստում, երբ որ ինքը փորձեց հետազոտել ապացույցներ, որոնք դրված են մեղադրանքի հիմքում, մոռացել է, որ այն ապացույցը, որը որ ուզում էր դատական նիստի սկզբից հրապարակել, արդեն հրապարակված էր։ Այսինքն ինքը բացարձակ գործի նյութերից որևէ տեղեկություն չուներ։ Այս առումով լավ է, որ մեղադրողը փոխվեց, երևի թե կգա մեկ այլ մեղադրող, որը ժամանակ խնդրի կծանոթանա գործի նյութերին, որից հետո պատշաճ կիրականացի մեղադրանքի պաշտպանությունը։